Մայիսին այս ամբիոնից ձեր բոլորի պահանջի ձևակերպմամբ Նիկոլ Փաշինյանին ժամանակ տվեցինք հրաժարական ներկայացնելու։ Նույն օրը արձանագրեցինք, որ նա չի պատրաստվում գնալ անցնցում քաղաքակիր ճանապարով, որից հետո հայտարարեցինք ազգային ժողովում անվստահության գործընթաց նախաձեռնելու մտադրության մասին, որի իրականացման ուղղությամբ կարող եմ ասել, կարևոր արդյունքներ ունեցել ենք։ Եվ սա զարմանալի չէ, որովհետև դուք կաք, սիրելի ժողովուրդ, նայեք ձեզ, ձեր շուրջը, և դուք այն ուժն եք, որի հետ անհնար է հաշվի չնստել։ Մենք այստեղ ենք հասել կործանումը կանխելու, հայրենիքի ազատագրության ու բաժանարար գծերից հրաժարվելու տեսիլքով։ Ինչպես ասացի, անցնող երկու շաբաթվա աշխատանքը ու դրա արդյունքները ցույց տվեցին, որ նոր բաժանարար գծեր են առաջանում արդեն իսկ գործող իշխանությունների և քաղաքական ուժի մեջ։ Նիկոլ Փաշինյան, մենք չենք ուզում, որ քո քաղաքական թիմը բաժանվի և պարակտվի։ Մարդուն տրամադրենք մարդու հային հայի դեմ, արդյունքում քո թիմը տանելով և նրա յուրաքանչյուր ներկայացուցիչին քաղաքական, արժեքային և բարոյական անդառնելի կործանման, ներկա և ապագա սերունդների նզովքին ենթակա։ Դրանից խուսափելու միակ տարբերակը քո հրաժարականն է։ Եթե քո թիմը քեզ համար արժեք ունի, եթե այդ մարդկանցից յուրաքանչյուրը քեզ համար որևէ կարևորություն ունի, հրաժարական տուր, գոնե մերձավորներիդ չավիրելու համար։ Սա վերջին հնարավորությունն է քաղաքակիր ճանապարով ընթանալու և քո վերջին հնարավորությունը, որի համար շատ ժամանակ չունես։ Դիմում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներին առի գիտություն։ Եթե ձեր ղեկավարն այն ու ամենայնիվ առհամարած ունենա բոլորիդ և տանի բաժանման, այդ բաժանումը կարող ենք նաև մենք անել։ Փորձեք ձեր ջանքերը ներդնել չհասնելու այդ ջրբաժանին, ջրբաժան, որ ծանր է լինելու, ծանր մեր հերոս տղաների թափված արյամբ և հայրենիքին պատճառած կորուստներով։ Ամփոփելով ցանկանում եմ ասել, որ ճշմարտության հաղթանակն այլ ընտրանք չունի, որովհետև Տերն է մեր հովիվը և մեզ ոչինչ չի պակասելու։ Մեր երկրում, մեր համբուրելի և պաշտելի Հայաստան Աստծո ձեռագործ աշխարում, այլևս անպատասխանատու ինքնա արդարացող մեղքի տակ կքած պաշտոնյաններ չպետք է լինեն։ Եվ ինչպես մեր Տերն է ասում, հին գինին նոր տիկերում և նոր գինին հին տիկերում չպետք է լցվեն։ Եվ վերջապես պետք է գիտակցենք, որ մեր իղձերն ու երազանքները
ավելի մեծ են, քան մեր կյանքի սահմանափակ օրերը։